Ձեզ հիմա ունը Հայկա, այսօր հավաքվել ենք, որ ծանոթանանք 3D Max ծրագրի կարոնա ռենդերերի հնարավորություններին։ Միացենց կուզենայի ուղակի ծանոթանայի, հասկանայի, ովքեր են նստած, այսինքն ճարտարապետներ են շատը, թե դիզայներներ են, թե բաբշե կապ չունեն այդ մասնագիտության հետ, որտեղ շատ է պատահում դասերի ժամանակ, դիրում են մարդիկ, ովքեր որ բաբշե կապ չունեն այդ ծրագրի, այդ մասնագիտության հետ, բայց գալիս են դասընթացների։ Ճարտարապետներ կան, ճարտարապետները կրեցին։ Ով որ կապ չունի այս մասնագիտության հետ, բաբշե, դիզայնի հետ, երկու օքի, դուք երկուսով եք։ Սխալ եք եկել ժողովուրդ։ Չէ, ասեմ, որ իրականում եղել են բանկի կառավարիչ ա եղել, բժիշկ եղել ա, իրավաբան եղել ա, անգլենի մասնագետ եղել ա ու մարդիկ նորմալ աշխատում են, ճիշտ անենց, որ ասեմ հիմա պրոֆեսիոնալ կոնկրետ դիզայնով են զբաղվում, չէ, բայց 3D գրաֆիկայով զբաղվում են ու նորմալ գործ են անում։ Ընթացքում կխնդրեմ, եթե հարցեր լինի, ես էս ցույց եմ տալու տարբեր գործեր, մոտապես բացատրելու եմ, թե ինչեր կարող ենք անենք այդ ծրագրով, եթե հարցեր լինի կամ ինչ-որ բան ուզենաք հարցնեք, ասեք, դեպ բարձրացրեք կամ ձայն տվեք, իրար հետ կզրուցենք, հիմա սկսենք, նախ մի բան էլ ուզենամ հարցնեմ, վիրեյով ով է աշխատում ձեր մեջ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, լավ, հիմա տենց մի քանի բան ցույց կտամ վիրեի տարբերությունը կարոնայի հետ, ինչ պլյուսներ ունի, Evermotion-ի մոդելներին երևի ծանոթ եք, ով ա ծանոթ, ձեր կբարձրացնի, 1, 2, 3, 4, 5, 6, 7, լավ, մոտապես ասեմ ինչ է այդ Evermotion-ի մոդելները, դրանք պատրաստի մոդելներ են, որոնք նախատեսված են դիզայներների, ճարտարապետների համար, այդ ես ոչ իման չեմ անում ու ենց իրան ձավացքոյ ես սենց ասաց վայլն ա, ես ուղակի սխում եմ F9-ը, որը որ ռենդերի հրամանն ա սկսում ու միասնում ենք զուգահեռ տայմերը։ Հաշվարկը դեռ չի ավարտվել։ Ահա, ստել ասում ա 4 րոպե ու 20 քանի վայրկյան։ Ժողովուրդ, էս կարևոր է, էլի գիտեմ, հիմա ձեր համար հետաքրքիր չի ինչ որ նայեմ եք, բայց ուզում եմ տեսնեմ process-ը հասկանաք, ինչի մասին ա խոսքը գնում։ Որը հետո կարող նաև ցույց տամ, պատկերացնեք։ Տեսեք, 6 րոպե անցել ա։ Մեկ այս եղածը ձեզ ոչ մի բան հեչ պետ չի այս եղածը, որտև էլի ոչ մեկին չեք կարա ցույց տաք։ Հայելի ինչ որ չափ պատկերացնում եք իրա, որակը ինչ ա լինելու, ոնց ա լինելու, բայց արագության հետ կապած այս առումով կզիջի, հեսա ես որ ձեզ ցույց տամ կարոնայի պլյուսը ինչն ա։ Նայեք, սենց բան էլ կա, վիրեից կարոնա կարողանում ենք տեղափոխվել, այսինքն եթե սցենան վիրեյով ա հավաքած, մոդելը քաշել եք, ձիվանա կամ կրեստոյա, ինչ ուզում ա լինի, մոդելը, վիրեի մոդելը, շատ հեշտ այդ սաղ սցենան դառնում ա կարոնա։ Մի հատ կլիկով, ես մեզ էլ արդեն պետ չի, ես կփագեմ, տեսեք, ինքը հիմա սաղ սցենան սարկում ա կարոնա։ Հիմա ռենդերը դառավ կարոնայի տակ, էլի ես ոչ իման չեմ փոխում, ռենդերերը կմիացնենք կարոնա։ Չէ, ես շատ ուժեղ բան են արել, իրա հետ թազա վերցայում նստում ա պատրաստի մասիրալները, դրանց որ ժամանակ մնա մի հատ անպայման իրանով կանցենք, պատրաստի ստացած մասիրալներ անգյալների համար ա, բայց լավ բան ա, մեկ-մեկ ես էլ եմ օգտվում, սաղ ստացած ա, հետը արագությունը քո գործի արագանում այնքանով, որ դու գիտես մաքուր ապակի պետք է անես, ինքը դրած է մաքուր ապակին, չես ստանում զրոյից ապակի, փեդա պետք ստանալ, կա ստացած, բայց արդեն դու ուզում ես մի քիչ շատ փայլի, մի քիչ քիչ, դու տեղը պետք է իմանաս, որ մտնես այդ քիչ շատը անես։ Նայեք, գնաց տայմերը միացրել ես։ Ահա, 30 վայրկյան արդեն բացվել։ Սյո, տեսեք, ուրիշ հաշվարկ չկա, հիմա ստեղ գնում ա արդեն վերջնական ռենդերը։ Իսկականից հիմա այս ենց էլ, որ դուք ուղարկեք, այս մարդը հասկանալու է ինչի մասին է խոսը գնում։ Ահա, հիմա մի քանի տրուկ էլ կանենք, տեսեք, սենան քիչ-քիչ ընկնում ա տեղը ու ամենա ուժեղ բանը, որ կարոնան ունի ռենդեր անելու ժամանակ ամենա ուժեղ պլյուսը, դա ինչն ա, որ շատ կոմֆորտնյա ինքը, տենց եսի միշի, բայց կոմֆորտը ահա որ ուժեղ ա, տեսեք,
հնարավորություն է տալիս մեզ ռենդերի ժամանակ ինչքան լույսի աղբյուր ունենք ռենդերում, ունենք արև, ունենք լույս, ունենք բացվետ կա նեոնվի։ Այդ ամեն ինչը սենայի մեջ փոխենք, տեսեք, հիմա ռենդերը գնում է, այս ռենդերի պրոցեսն է։ Ես անջատում եմ լույսը, բայց ռենդերը գնում է։ Հակառակ դեպքերում դուք որտեսակ լույսը ուժեղ է, ռենդերի ժամանակ պետք է ինչ անեք։ Պետք է ռենդերը անջատեք, այստեղ cancel պետք է անեք։ Գնաք այնտեղ մի քիչ լույսը թույլացնեք, հետո հետ գաք նորից սխմեք, այն հաշվարկները անից սկսի բացել, նոր տեսնեք նորմալ է թե չէ։ Հիմա դուք կարաք ձեր ուզած այս սցենայի մեջ տեսեք, բան չկա շատ դրած լույս։ Ես հիմա նորից մի քանի բան կդնեմ, լույս կդնեմ, որ դուք էֆեկտը զգաք։ Europe 25 վայրկյան կարոնա։ 6 րոպե վիրեյ։ 2 րոպե 25 վայրկյան կարոնա, 6 րոպե վիրեյ։ Նայեք։ Այս անենշի, որ հիմա չոտկի նկարա, իդեալական ռենդեր կարելի է անվանել, բայց այս 2 րոպեանոց նկարը դուք արդեն կարաք պատվիրատուին ցույց տաք, ուղարկեք, ասեք, հլը մի հատ նայ, այս զիվանի գույնը լավ է, թե չէ։ Ինքը ասի, հա, լավ է, կամ մի քիչ սարքի կարմիր։ Ու դուք պատկերացեք, գործանելու ժամանակ մի կադր չի, ասենք մեծ սցենա եղավ, դուք կարողա 10 կադր դες ռենդեր պետք է լինի անելու։ Ու այդ 10 կադր ռենդերը իրանից կարողա ամեն մեկը զբաղացնի 10 րոպե, 20 րոպե։ Ու դուք պատկերացրեք 10 անգամ 20 արդեն դուրս թիվ է անում, որ դուք մի 10 կադր հավաքեք ու ուղարկեք կլիենտին, ինքը նայի ասի լավ է թե չէ։ Այս տարբերակում շատ ուժեղ էֆեկտ է տալիս այդ արագությունը իր, որ ինքը պրեզենտաբլի տեսք է ստանում, թեկուզ 2 րոպեանոց սենայի մեջ։ Ու այս ասեմ ձեզ, վիրեի սենայ է, այս կարոնայի զրոյի ստացած բան չէ, այս վիրեի սարկած լրիվ սաղ սենան վիրե, պրոստը կոնվերտ արեցինք, դարավ կարոնա։ Հիմա տեսեք, այդ մյուս լույսային էֆեկտները, ու ասեմ ես, որ 6 րոպե թողենք բաբշե ուժեղ էֆեկտ ալնելու, հլա չեմ ասում իր այդ 15-20 րոպեն, որ ինքը ուզում էր մեզանից, որ վերջնական կադրը ստանար, այսինքն վերջնական կադրը այդ մեր մոտ այս հատվածներ, որ ինքը մաքրում էր։ Ես մի 20 րոպե կեժամ հաստատ տանելու էր, 20 րոպե կեժամում ես համոզված եմ, որ ստեղ շատ ավելի լուրջ արդյունք կստանան, քանս թե այն մի տարբերակում։ Տեսեք, հիմա ես նույն սցենայի մեջ ես կավելացնեմ մի քանի հատ գունդ, ու իրան կտանք լույս տալու հատկություն, որ այդ լույսի էֆեկտը զգաք մի քանի լույսի աղբյուրի գույն փոխել, ուժեղացնել, կամացացնել եւ այլն եւ այլն։ Նորից սցենան ռենդեր կանենք։ Տեսեք, ավելացավ ստեղ մեր մոտ այս մեր շարիկները, որ դրել էինք, այսինքն հավելը լույսի աղբյուրը ավելացավ մեր սցենային։ Հա ջան, չէ, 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 բոլորը ունեն, բոլորը ունեն։ Տեսեք, տեսեք հիմա ինչա կատարվում, մենք այս մի լույսը կուժեղացնենք, թող մի քիչ հիմա բացվի, որ պատկերացնենք։ Նայեք, ռենդերը գնում նորից, պրոցեսը, կոմպյուտերը հաշվարկ անում, ու այս պրոցեսը վիրեի ժամանակ գնում է, ու ընդհանրապես, սենց ասեմ, կոմպյուտերը թույլանում, լավ ռենդերը տևում է 8 ժամ, մոտավորապես 6 ժամ։ Ասում ես, դե մի քիչ փողլներ կոմպյուտերը լավացնեի, որ այդ 6 ժամը դառնա մի ժամ։ Այդ փողլնում է, կոմպյուտերը լավացում ես, 1-8 ժամ է ռենդերը տևում, որտեվ անկուշտի նման, ինչքան ծառ կա, ինչքան ծանր բան կա, սաղ լսում ես մեջը, ու սենան այնքան է ծանանում, որ այդ քո 1000 կոմպյուտերով հազիվ սկսում է այդ 8 ժամում անել։ Բայց իմաստը ի՞նչն է, որ այս կոմֆորտը, որ դու կարողանում ես ռենդերը ընթացքում, ես կարողա 8 ժամ տևի, պատկերացեք, դու կարողա տնից դուրս գաք կամ գիշերը հիմնականում սենց ալում, մեն բարսելոնաները տունը քնելուց գիշերը դնում ես ռենդերը, պարկում ես քնելը, որ առավոտը զարթնեք, տեսնեք ինչ ա եղել։ Առավոտը զարթում ես, տեսնում ես լուսը վառելա, ուտե ինչ ա կատարվում, այդա կամ կոմպյուտերն ա ջարդվում ջղայնությունից, կամ հետո ձեզանից շատ խիստ նեղանում են, որտեղ անվորակ բան եք տալի։ Հիմա նայեք, ուզում ա 10 ժամ անցածել, ուզում ա մի րոպե անցածել, հիմա ես ես լույսը իմ համար
Կուզենամ կուժեղացնեմ, կուզենամ քթուլացնեմ, կուզենամ ընդհանրապես կանջատեմ Էմի Լուիսը։ Էս մի Լուիսի գույնը կարամ փոխեմ, նայեք, բացի նրանից, որ դու կարողանում եք իրան ուժեղացնել, քթուլացնել ռենդերի ժամանակ։ Տեսեք, գույնը փոխում եմ։ Էս դառավ արդեն կանաչ գույնի։ Մյուսը։ Այս նույնը պատկերացեք, շարիկ չի, պատկերացեք մեկը լյուստրա է, մեկը նեոնովի պատսպետկա է, մեկը արևնա, մեկը երկինքն է, նույն անցանք սենք երկինքի այդ լուսավորվածությունը, նայք, առանձին կարողանում ենք կանտրոլ ենք, այս շատ կոմֆորտի բանա ժողովուրդ, որ գործ անելու ժամանակ դու կարողանում ես ամեն ինչին կանտրոլ անել, հակառակ դեպքում շատ դժվար է լինում։ Այսինքն ի՞նչ եք անում, արեցիք տեսակ վառեց, stays cancel եք տալիս ռենդերը, անջատում եք, գնում եք հետ, մի քիչ լույսի գույնը թեթև կանաչացնում եք, մեկ է ռենդեր եք անում, տեսնում եք, չէ, կապուտին ա խփում, ես ուզում եի կանաչ։ Անջատեցիք, գնացիք էլի թազա փոխեցիք։ Բոշում, այսքանը ու այս մի սցենայում տարբերությունը սենց էր, տեսակ ակնհայտ ահագին տարբերություն կար։ Մյուս պլյուսներից մեկը որն ա, դուք ռենդերը երբ որ արեպրծել եք, արդեն մի րոպե կներեք։ Կարոնան հնարավորություն է տալիս ինչ անեք։ Ունեք այս պատը։ Ուզում եք մենակ այս պատը, ասենք լավ, պատվիրատուին նորից ասեմ, sense պատվիրատուին ուղարկեցիք, ցույց տվեցիք, ասում եմ ուզում եմ այս պատը դեղին լինի։ 12 ժամ ռենդեր է արել։ Աչքերը կարմրած նստել եք կամպյուտերի դեմը։ Ռենդերը արեպրծել է, ուղարկել եք, ասում եմ, չէ, ուզում եմ այս պատը մի հատ կապուտ գույնի տեսեմ կամ կարմիր, եթե արդեն գժվում ես, ասում ես Էլի թազա 12 ժամ սաղ ռենդերը ինչա թե էսի կարմիր Երևա, նայեք, սենց հնարավորություն կա, որ դուք ձեր ուզած մարմինը, մոդելը, պատկը լինի, ինչ ուզում ալին։ Հիմա տեսեք, ռենդեր անի մենակ ինքը։ Նայեք, հիմա այս պատի վրա ես կանեմ ինչ-որ մի նյութ, ինչ դնենք, որ հետաքրքիր լինի, լավ, եկեք դնենք երկաթից ինչ-որ մի հատ նյութ։ Նո, այդ մարդու ուզածով թողնի, կապուտ գույնը։ Հիմա ռենդերի ժամանակ, թող բացվի, նայք ինչ ա կատարվում, ռենդերը ըլնում, ստեղ էլ էտ մարմինից կար, դրա համար ա, ռենդերը ըլնում մենակ էն մարմինի ինչ-որ նշել ենք ու համակարգչի բոլորը, ամբողջ հզորությունը օգտագործում ա մենակ ռենդեր անելու այս մարմինի վրա, այսինքն էլ սաղ սենան դուք ռենդեր չեք անում, որ հետո վերջում կապուտ գույնը փոխեք, հիմա մենակ սա է ռենդերը լնում ու դուք կարող եք սեյվ անեք վերջում մենակ այս մի կտորը ձեր ուզած գույնով առանձին PNG ֆորմատով ու Photoshop-ով կպցնեք ձեր ուզած սցենայի վրա, տեսեք հիմա մենք այդ նույն բանը կանենք, որ պատկերացնենք։ Այս նախորդ ուղակի շարիկները չկային, հիմա շարիկները կան, դրա համար են այս շարիկները ելում, բայց ես հիմա կպատկերացնենք նորից չանենք ռենդեր, տեսեք։ Սա այս սցենան եկավ նստեց, իրա մեջ դաժը արտացոլվել է այս երկաթի մեջ, այս աթոռը, հատակը, ամեն ինչ ինքը հաշվարկի մեջ, հաշվարկի պրոցեսում հաշվի առնում, որ դիմացը պատուհան կա, այդ պատուհանը արտացոլվել է, սեղան կա, աթոռ կա, հատակ կա ու այս գույները մեջ արտացոլվել։ Սա դուք ես մի կադրով, որը շատ ավելի արագ անում, քան սա սաղ սենան դնեք ռենդեր անեք, ես մի հատվածով, ես մի կտորը դուք արդեն արեցիք, սեյվ բերեցիք, դրեցիք Photoshop-ի մեջ ու դաժը առանձին էլ կուզենաք, հետո կարող եք իրա գույները հետևյալ կերպ փոփոխել։ Ու ինքը մենակ առանձին ես մի մարմիննա,
Շատ հեշտ։ Ուզում ես կարմիր գույն, խնդրեմ, ես քեզ կարմիր ռենդեր, ես քեզ կարանաչ, ես քեզ կապուտ, ես քեզ վիոլետվի։ Սա ես սրանից այսքան է, ես մի պլյուսներ ունի, որ ահագին լուրջ գործը շատ հեշտացնում է։ Եթե ասենք խոսքը գնում այն նրա մասին, որ մի կադրի, մի դրվագի մասին է խոսքը գնում։ Լավ, եկեք սենց, մյուս ինտերիերը չեմ բացի ես նրա համար, որ հնարավոր է մեր մոտ ժամանակի խնդիր լինի։ Անցնենք ավտոշքերթին։ Հետո ամենավերջում մի հատ ինտերիեր ես կհավաքեմ արխի կադով, գցենք 3D Max ու արագ փորձենք ռենդերանենք, որ պրոցեսը մոտավորապես պատկերացնենք։ Այդ ստեղ նույն էսա, ես այսօր եմ հավաքել, մոտապես մի ժամ տենց 30 րոպե տևեց ընդհանուր հավաքելը ու ռենդերի որակն շատ վատն է, ասի գալուց առաջ պրոստը մի հատ փորձեմ ինչ կարելի անել, ու ենթադրում եմ, որ մի կես ժամում այս ամեն ինչը արխի կադով կանենք, բնականաբար այս մոդելները պատրաստի մոդելներ են, ասեմ ձեզ հենց հագեցած ինտերնետը պատրաստի մոդելները, որ շատ լուրջ ֆիրմաների ապրանքներ ինտերնետում կան, ճիշտ է, կան որ վճարովի են, բայց այդ վճարը այնքան քիչ է, որ եթե դուք գումարով գործ եք անում, ընդունենք 800 դրամ է մի հատ մոդելի գինը, դուք աշխատելու եք $1000 կամ $2000, դուք ասում եք ավելավ այդ 800 դրամը, 1500 դրամը ծախսեմ, դնեմ այս պատրաստի մոդելը, որի վրա որ դուք ժամանակ եք ծախսելու, չգիտեմ, ինչքան կտևի, կարող եմ մի շաբաթ մարդ կհավաքի, մարդ կ 2 օր, 3 օր, այս ամեն ինչը հավաքի։ Կան բնականաբար անվճար մոդելներ էլ, որոնց մեջ էլի լավ բաներ կան։ Так, ինչևից է, հիմա ես ձեզ կուզենամ ցույց տամ մի քանի ռենդեր, որոնք էլի ես քանի օր արեցի, տեստովի, որ ձեզ ցույց տամ։ Ու էսա։ Այս մի ռենդերը տևելա, եթե չեմ սխալվում, հա, 142 փաս, 3 ժամ 20 րոպե։ Իրա ռազրիշեն 521-ի բավականին բարձր չափ սա, ասեմ ձեզ, որ մոնիտորի ռազրիշեն են 1000, ну, նայած մոնիտոր, full HD-ն 1920-ը 1080-ի է, այս ահագին բարձր է, այսինքն 4K-ով հանգիստ կարող եք նայեք, ու դաժե մեծ չափի, նայեք, այս է իրա 100%-անոց չափը ռենդերի։ Ծառերը 3D են, Photoshop չկա։ Խոտերը 3D են։ Այս այս սենայի մեջ մենք կպտտվենք, կպատկերացնենք։ Մոտ 3 ժամանոց ռենդերը։ Նույն կադրն է, նայեք, ժողովուրդ։ Ուրեմն այդ իր առավելությունը օգտագործելով կարողացել եմ ստանալ մի հատ այնց մթնշաղ ինչ որ մի հատ տեսարան կամ առավոտ կհամարեն կամ երեկոյան, այս էլ ցերեք, բայց նույն բանը երկու անգամ պարտա չէ։ Պատկերացեք 3 ժամ 20 րոպե արդեն շահել եմ պրոստը նրա համար, որ ես կարող եմ անջատել արևը ու դառավ ես մի ռենդերը։ Всё, արև չկա էլ, ինքը դառավ մթնշաղ, մի քիչ էլ կուզենամ քթուլացնեմ էֆեկտը։ Նույն սենան է։ Photoshop-ը մենակ ասեմ, հետևի ես աշնանային ֆոնի ծառերը, մնացած ես իրանքից ծառերը, խոտերը, ամեն ինչը 3D է։ Photoshop-ը ոչ մի տեքստուրա չկա։ Հատակի քարերը, նայեք, տպավորությունը որ 3D է, ինքը նո V-Ray-ն էլ ունի, չգիտեմ, V-Ray displacement-ով աշխատել եք թե չէ, ով աշխատել եք իմանա ինչի մասին է խոսքը գնում։ Դա ֆոտոյի հնարավորությունն է տալի տեքստուրայով, այսինքն ֆոտոյի միջոցով դուք ունենաք նկար, այդ նկարի միջոցով ստանաք 3D ծավալ։ Այսինքն հիմա դուք նայում եք նստ պատվորությունը, որ այս քարերը տեսեք եռաչափ են, բայց իրանք իրականում ֆոտոյով տենց էֆեկտ է ստացած ու իրականում ռենդերի ժամանակ 3D բարձրացնում է այս քարերը ու ստանում է այս էֆեկտը։ Ասեմ, բավականին ծանր սցենա է համարվում։ Այս մեկը թողել եմ ուղակի օֆիսից դուրս էի գալի, թողեցի ասի թողնի 9 ժամ ա տևե, հա։ Սեղ ավելի չոտկի է, նկարը պատկերը, տեսեք։ Շատ հնարավոր է, որ ինքը 4 ժամվա մեջ էլ, 3 ժամվա մեջ էլ, ինքը ասեմ, առաջի մոտ մի ժամվա մեջ ահագին լուրջ բանի է բերում, արդյունքի է բերում։ Ուղղակի իր միակ թերություն ասեմ, թե առավելություն, ու առավելություն չի կարելի կոչել, նայեք, եթե կարելի է դա թերություն համարել, ինքը ոնց է, իր հաշվարկի պրոցեսը կատարվում է ցանով, սենց կետի կետի, ոնց որ պիքսելներով սկսում է բացել ու նկարը եփում է։
Ինչքան երկար եք թողում, այնքան է ցանը անցնում ու դառնում է չոտկի նկար։ Եթե ժամանակը չի հերիքում, դուք ուղղակի ունենում եք մի քիչ ցանով նկար։ Դինոյս որ միացնես ցանում է, ես այդ հատուկ պրինցիպալին չեմ միացնում, ու ասեմ ինչի համար։ Պրոֆեսիոնալն ապարատով էլ ոնց էլ ուզում ես արա նկարի, մեկա շուն կա։ Հեռախոսով հենց հիմա հանեք նկարեք, ստեղ մի քիչ մութ եղավ, այսինքն լույսի աղբյուրը քիչ եղավ, թույլ եղավ։ Մեկա շումը լնելու է։ Այս կարոնայի շումը դաժե թեկուզ մի քիչ է լինում, ինքը ֆոտոռեալիստիկ էֆեկտ է տալի ավելի շատ, որովհետև ֆոտոյի մեջ էլ այդ ամեն ինչը կա։ Հեռախոսով հանում նկարում եք, մեկա որ ուշադիր նայեք այդ շումը տեսնելու եք։ Դրա համար շատ ժամանակ չեմ նեղում ես այդ շումից։ Կա դենոյս, ռապոյացած դենոյսը կա։ Այդ դենոյսը ինչ անում։ Իրա մեջի շումը վերացնում, հա, բայց երբ որ հաշվարկը բավարար արված չի լինում, այդ դենոյսը շատ զզվելի բան է դառնում, ասես ոնց որ լղոզած էֆեկտը լինի։ Լավ, նայեք ժողովուրդ, հիմա բացեմ այս սցենան ու մեջը մի քիչ ման կգանք, որ պատկերացնեք ինչ է կատարվել։ Նույնը կբացեմ մի հատ էլ այս, տեսեք, նույն ավտոն է, լրիվ նույն ավտոն է։ Ռենդերը տևել է մոտապես մի 2-3 րոպե։ Լավ, հա, ասենք 5 րոպե ամենաշատը։ Ավտոից բացի 3D չկա, մենակ ավտոն ա 3D, սենան մի հատ 360 աստճանի նկար ա դրած, ուղակի, ուպսյա, ուրիշ ոչ մի բան չկա ստեղ, շատ ուժեղ ա անում կարոնան այդ հարցով, երբ որ 360 աստճանի նկար ա լնում, ու ասեմ պոստ ավրադոտքն էլ շատ ուժեղ ա, ֆոտո ստուդիա որ սարքեք, այսինքն ինքը ծանր հագեցած սենա չլինի, լինի մի հատ ֆոնը լինի ուղղակի ու ինչ-որ նատյուրմորտ հավաքեք կամ ինչ-որ ապրանք, կոնյակ կլինի, դա կլինի, ուտելիք կլինի, չգիտեմ, թթվասերի գովաս կլինի, այդ հարցով ինքը շատ արագ, շատ ուժեղ է անում ու նամանաման, եթե 360 աստճանի նկար եք օգտագործում, իրա մեջի արտացոլանքները լրիվ բնական էֆեկտ են տալի։ Հիմա նայեք, այս մեքենայի մեջի արտացոլանքը ֆոտոյ է, հետևաբար դուք տեսնում եք մեքենայի մեջի արտացոլանք ֆոտո ու ինքը իրանով արդեն ֆոտոյ էֆեկտ է տալի ձեր համար, ու դրա համար մի պահ կարող ասենց մտածեք ես, որ ասենք չասես ես ֆոտո է, թե ֆոտո չի, որտեվ ինքը մետաղա ու սա արտացոլանքը իր 360 աստճանով նկարած ֆոտոն է։ Հիմա նայենք այդ ինչ է 360 աստճանով նկարած ֆոտոն իրանից ներկայացնում։ Սկզբից ես մի սցենան կուզեմ բացեմ, ու այս է, պրոքսինով գիտի ժողովուրդ ինչա, 1, 2, 3, 4, ով չգիտի ասեմ, պրոքսի սարքում ենք հետևյալ մոդելները, պատկերացեք հեսա որ բացվիք ասեմ, շատ ծանր սցենայա, մինչև բացվել է ես ձեզ հիմա ցույց կտամ, որպեսի հասկանաք պրոքսին ինչի մասին է խոսքը գնում։ Դա կես վերջի աշխատանքներից է կարելի համարել, ռենդերը տենց չմտածեք, ես իմ ինչա մի համարեք, շատ տենց քննադատողական մի մոտեցեք, որտեվ այսքանն էլ էր բավարար, թե պատվիրատուի համար, թե իմ, որտեվ այդ սաղ պրոցեսին հետևելու ենք, գիտեմ ինչա դառնալու, վերջում ֆոտո եմ անելու ու ստանամ իմ ուզած պատկերը։ Նայեք, ճարտարապետությունը ես եմ արել, հիմա պրոցեսում է շինարարությունը, Վաղնի թաղամասում է գտնվում։ Ինչ տեսնում եք 3D-ը, Photoshop չկա, ծառերը, Photoshop մենակ ես ծտերն են ու ուրիշ ոչ մի բան, տեսեք, ամեն ինչը մի րոպե առաջանցանք, ամեն ինչը 3D-ը, սաղ ծառերը 3D են, ջուր, քար, խոտ, սաղ, ծաղիկներով։ Ուրեմն պրոքսին ինչ է նշանակում, V-Rain-ն էլ դա ունի, Caron-ն էլ ունի, դուք հնարավորություն ունեք տվյալ մոդելը, սենց 3D-ով չեք կարանա, տեսնեք ինչքան էլ կամպտերը ուզումա ուժեղը լինի, իմ համակարգչի մեջ ասեմ, օզում չգիտեմ, ով որ գիտի, ով չգիտի ասեմ, 32 GB օզու էր, հազիվ ձգում էր այս ֆայլը, ընկերոջս խնդրել եմ 64 GB եմ սարքել, որ այս ֆայլը կարողանա ռենդերանի, որտեվ սաղ full 3D-ով լցված էր։ Պրոքսին դա խոտը, նու խոտի վրա լավ օրինակ բերեմ, պատկերացեք ես, լավ մի քիչ sense թերթեմ, որ ընդհանուր տեսանը պատկերացնեք, էլի ես ամբողջովին 3D-ա ժողովուրդ,
Սաղ, դաժ այս տերևները, հատ, հատ, ամեն ինչը 3D-ը սարկած, ու տեսեք, օրինակ ես մի կադրի վրա։ Ռենդերը տևում էր շատ երկար, 10-12 ժամ մոտապես տևում էր, դե ժամանակ ունեի, հավեսի համար դնում էի, որ այսքանը անել։ Պատկերացրեք, որ այդ հնարավորությունը չներ լույսերի ռեալ ռենդերի ժամանակ լույսերը փոփոխելու, 12 ժամ կորցնելու էի։ Նայեք, այս մեկը գիշերային տեսարանը, այս մեկը ցերեկային։ Ես ասում եմ, մյուս կադրը գտնեմ, տեսեք։ Այսինքն նախապես դուք իմանում եք ինչ եք ուզելու անեք, ձեր ուզած տեղերը լուսերը շարում եք, ռենդերը գնաց, հետո դուք կարողանում եք 3, 4, 5 տեղ քանի տեսակի ուզում եք, ինտերիերում ոչ շատ է, մի հատ միացնեք մենակ դաշնիկով, այտենց ռենդը սեյվ անեք, մի հատ մենակ ցերեկային, մի հատ մենակ լյուստրայով, մի հատ սաղ իարետ, մի հատ պատսպետ կան, ու տենց կարակ դաժը GIF ֆայլ սարքեք, սենց իարետ խաղա, պատվիրատուններ կլեն, որ տենց տոնածառներ սիրում են, նայեք, հիմա պրոքսին, պատկերացրեք, այստեղ ցենս ցուստամ ձեզ, նայեք։ Ասենք ես իրականում, ես մի կտոր խոտա, ես մի հատվածնա, ու սաղ ծրացա, սաղ սենայով մեկ։ Հիմա ես իրականում 3D viewport-ում, եթե դուք 3D-ով աշխատելուց հենց այսենց թողեք, կամ դեռ մեռնելու է, պրոսը չի բացելու, չեք կարողանալու աշխատեք։ Դուք հնարավորություն ունեք պրոսի սարքելով, իրան սարքում ասենց պատկերացրեք պրոսը կուբիկ, ու դուք կարողանում եք ցրեք սաղ սենայով մեկ, հիմա եթե բացածել են, ես ձեզ ցույց կտամ։ Ահա, բացելա, նայեք, ես մեր Mercedes-ն է։ Տեսնում եք այս կետիկները, այդ պրոքսի որ ասում է, ես կետիկների մասին էր խոսքը գնում։ Այս ինչա ձեզ հնարավորություն է տալիս շատ ծանր սցենան ահավոր թեթևացնել։ Հիմա եթե ես ամեն ինչը խոտերը ես միացնեմ, կարողա կամտերը շատ դանդաղ սկսի աշխատել ու գործանելը լինի շատ անհարմար։ Հիմա ես փորձեմ կարը խանգարում է։ Նայք, հիմա ես իրան կսարքեմ ֆուլ մեջ, որպեսզի ինքը ամբողջովին դառնա իրական խոտը, տեսեք։ Հիմա տվյալ սցենայում քիչ է խոտերը, նայք։ Այսքան խոտը ուր ու գնաց այս սաղ սենայի մեջ, պատկերացրեք, ինչքան խոտ տեսնում եք, սաղ 3D-ը։ Տեսեք էլի այդ պլյուսը, որ դու կարողանում եք ռենդեր անելու ժամանակ լույսի աղբյուրը փոփոխելով սանակ երկու տարբեր։ Նայեք, այս խոտերի քանակը նայեք։ Սենց գնում է, այն մյուս կողմն էլ չի երևում, էլի սաղ խոտա։ Տեսեք, այս սաղ խոտերը լցրել եմ։ Ճիշտ է, համակարգիչը ուժեղ է, մոտավորապես ինքը մի երկու տարի առաջ $2,500 արժեր, բայց էլի մեկա թույլ է, ասեմ ձեզ 3,000-անոց կամ դեռ լավ էլի թույլ առնելու, որտեղ դուք ուզենել եք մաքսիմալ իր հնարավորությունը օգտագործել, ձեր արդեն պանջները իր դեմ շատանալու է, հիմա մարդկա ծրովեց է քշում ինչ-որ մի հատ արագությունով, մեկ էլ նստում է ֆերային, հաստատ այդ արագությունով չի քշելու, պետք է մինչև վերջ ոտը դնի գազին, որ սաղ իր այդ բանը քամի, հիմա նույնն էլ է սա։ Հենց որ կոմպա, որ ուժեղ ալում, պրոս տալիս է ձեզ կոմֆորտ ու տալիս է մի բան, որ առավելություն եք ունենում, այսինքն ձեզ սենան նես լստեք, որը մյուսը չի կարողանա անի։ Ատենց, այդ պրոքսի հետ կապված, այս ծառերն էլ նայեք, ժողովուրդ, բոլոր ուրեմն 3D-ը, տեսեք, ուրեմն շատ կարևոր է ընդհանրապես պատստանով կան, այսինքն այդ դասավորվածությունը, կադրերը դուք ինձ ընտրեք, ինձ դնեք այդ ամեն ինչը, որ անիմաստ ավելորդ քանակի ծանրություն իր մեջ բեր չտա կամ դրա, որտեղ ամեն մի խոտը, ասեմ ձեզ, իրանով բարդացնում է, երկարացնում է հաշվարկը ու ռեսուրսա պահանջում համակարգչի։ Հիմա տեսեք, ես կադրերը ես հատուկ ինձ եմ ընտրել, որ ինձ տպավորությունա, ոնց որ այդ բնությունը լավ լցված է, խիտ ծառերա, խոտերը գնում է միջև վերջ ու չի երևում, նույնն էլ ստեղ։ Ճիշտ է, ֆոն, ես որպես ֆոն նկար եմ օգտագործել, բայց այդ ֆոնի ծառերը այդքան էլ չի երևում։ Եթե ես ամբողջովին ես ծառնա, եկեք ես մի ծառնել մեջ սարքենք, որ պատկերացնենք։ Հիմա ինքը կարողա մեզանից նեղանա։ Չէ, բախներից բերեց։ Ես էլ ես մի ծառնա։
Տեսեք, այս պրոքսի սարքելով դուք կարող եք սաղ սենան լսնեք, մի ուրիշ ձևի լսնեք ծառերով ու կոմպյուտերը չնեղվի, նեղվելու է ռենդեր անելու ժամանակ։ Այսինքն հիմա ձեր գործանելը տեսեք, կոմպյուտերը չի կախվում, չի կտրտում, ճիշտ է, հզոր է, բայց բավականին բարդ է համարում այսքան խոտ ունենալը, լսնելը ինքը շատ թեթև աշխատում է։ Այս կարոնայի պրոքսի միջոցով, ինքը հենց կարոնա պրոքսի առանձին կոչվում, այդ միջոցով դուք կարողանում եք սարքել իրան պրոքսի ու կուբիկի դեսքով թե գնդերի դեսքով կապ չունի։ Ու ագին բարձ սենան կլսնեք։ Հիմա նայեք, ես մի հատ կսխմեմ ռենդերը լինի։ Նու եկեք ես։ Ես իրա նկարի չափը մի քիչ թուլացնեմ, որտեղ ես որակը շատ բարձր էի դրել, որ այդքան իզուր տեղը բոլորը չսպասենք։ 1920 կդնենք full HD։ Ահա։ Ուզում եմ էլի պատկերացնեք արագությունը։ Էլի մոտավոր 5 րոպեում էլ նորմալ ենես նկարը բացելու, որ լրիվ հերիքա ինչ-որ մեկին ցուստալու համար։ Նայեք, թերություն ասեմ էլի, թե ու առավելություն էլ կոչել չի լինի։ Անիմացիայի ժամանակ եք մի քիչ բարդությունների առաջ կանգնելու։ Տեսեք, վիրեը ինչ է տալի։ Վիրեը մեզ հնարավորություն է տալիս մի հատ առանձին լույսային հաշվարկ անենք, այսինքն հիշում եք, որ մի հատ սկզբից բացեց սխված նկարը, հետո սկսեց շոտկի բացել։ Վիրեը տալիս է մեզ հնարավորություն, մենք առանձին իրան նշենք, որ լույսային հաշվարկը անի շուտ։ Մեզ պետք չի, որ սվերների որակը լավ լինի, չգիտեմ, լույսերը ճիշտ հաշված լինի, շուտ եմ ուզում հաշվի, բայց նկարը թող չոտկի լինի։ Նույնն է հակառակը, կարաք երկուսն էլ հոգեք դնեք, որ լույսային հաշվարկը շատ բարձրանի, նկարի չոտկիությունը անի էլի շատ բարձր։ Նայեք, անիմացիայի ժամանակ կարևորը որն է։ Անիմացիայի ժամանակ մինիմում 25 կադր վարկյանում դուք պետք է անեք, որ ունենակ մի վարկյան, այսինքն մի վարկյանանոց բան տեսակ, դուք այսինքն ձերի շարժումը շարժվեց, այս տեպես մի վարկյան, այս ձերի շարժումը իրականում 25 կադրից է բաղկացած մինիմում, որ դուք ինչ-որ մի հատ կինո եք նայում, շարժում եք տեսնում, 25 կադր վարկյանում ձեր առջևով գնում է ու դուք չեք process-ից կտրտած տեսնում։ Չգիտեմ, նկատած կլինեք այնս վիդեոներ, որ այսինքն կտրտում է, դանդաղացրած է, բայց այսինքն կտ դանդաղ գնում է, այդ ասեմ ինչից է։ Անիմացիային անում 25 կադր վարկյանում կամ վիդեոին անում 25 կադր վարկյանում, հետո ուզում են դանդաղացնել այդ վիդեոն, որ դանդաղացած երևա։ Դանդաղացնելու ժամանակ կադրների քանակը չի երկում, որ դուք մի վարկյանում 25 կադր տեսնեք, տեսնում եք 20 կադր կամ 15 կադր, այդ դրա համար սկսում է կտրտել։ Հիմա նայեք, կարոնայի ժամանակ մի հատ բան կա, որ դուք չեք կարող ասեք, արագ-արագ խնդրում եմ, ինձ շուտ պետք է մի հատ ռենդեր, որ նույն ռենդերը, նայեք, լավ, sense ասեմ, հաշվարկ ենք անում։ Վարկյանում 25 կադր մինիմալն եմ ասում, եթե դու կարող 30 կադր անեք կամ ավելի շատ անեք, վարկյանում 25 կադր։ Ձեզ պետքա ընդունենք 30 վարկյանանոց ռոլիկ, չեմ ասում մի րոպե, չեմ ասում 10 րոպե կամ մի ժամ, 30 վարկյանանոց ռոլիկ եք ուզում անեք, 30 անգամ 25, քանի որ ամեն մի վարկյանում 25 կադր էր, 750 կադր։ Ձեզ պետք է 750 կադր 30 վարկյանի համար։ Դե հիմա հաշվում ենք, եթե մի կադրը ձեր անում է մի ժամում, անգամ մի ժամ անիմաստեր, որտեղ էլ նույն 750-ն ալնելու, 750 ժամ բաժանում եմ 24-ի, 31 օր, այդ հանտեր մի ժամ անած ռենդերի պատճառով դուք 30 վարկյանանոց ռոլիկը պետք է մի ամիս ռենդեր անեք։ Ուրեմն նայեք, շատ կարևոր է ծրագիրը շատ լավ իմանալ անիմացիայի մասին, ում որ հետաքրում է անիմացիան, ժողովուրդ, մի կադր ստատիկ ռենդերը դի հեչ, դուք կդնեք, ռենդերը կլինի, մի ժամում կլինի, 8 ժամում կլինի, 10 ժամում կլինի, վերջում կասեք, չեմ հասցնում, մի օր էլ տվեք, ռենդերները կանեմ կտամ, կարոն բանի ժամանակ, անիմացիայի ժամանակ քաշվում եք ամեն մի վարկյանի վրա։ Հիմա նայեք, եթե մի ժամանոց կադրը հաշվեցինք 31 օր, կան ռենդեր ֆերմաներ, որոնք ինչ են անում, ունեն շատ լուրջ ֆերմաներ հավաքած, ռենդեր ֆերման ինչա, պատկերացրեք կոմպյուտերը, որով ոչ խաղ եք խաղում, ոչ ուրիշ գործ եք անում, այս պատի չափ կամ այս մերսենյակի չափ, պատկերացրեք սաղ կոմպերա լցրած, լիքը ու շատ ուժեղ, կարող ամեն մեկը մի 3-4000 դոլարանոց կոմպյուտեր լինի, այսինքն այս սենյակը իրանով մի 100-200000 դոլարանոց սենյակը, հանձած բաժարանգավ այդ դերը կախվում է սենյակի, դրա համար լավ լուրջ հովասնում են
Ու ինչ հնարավորություն են տալի ձեզ։ Տալիս են ձեզ հնարավորություն դուք իրանց գումար տակ, կպնեք իրանց սերվերին, այն դեպքում, երբ որ ձեր մոտ սենց քաշված վիճակ է։ Կարող է գումարը շատ լինի, ու շատ ասելով հարաբերական է, կարող է $700 ուզեն ձեզանից, $1,500, $2,000 ուզեն, նրա համար, որ ձեր ռենդերը իրանք անեն, ու դու կտե ինչ եք շահում, եթե ունեք, ընդունենք մի ժամանոց ռենդեր, իրանք կարող անեն այդ ամեն ինչը մի րոպեում։ Հիմա հետ հաշվարկ ենք անում, այս պրոստը պրոֆիլակտիկ բան եմ ասում, կարող է հետաքրքիր լինի։ Ինչ էինք ստացել ժողովուրդ, 750 կադր անգամ 1 էլի անգամ բազմապատկեցինք, դարավ 750 րոպե, բաժանում ենք 60-ի, 12.5 ժամ։ Ոչ մեծ ձեր միամսվա տանջանքի իրանք մի օրում կտան։ Հետ են դեպքերում ապլյուսը լում, երբ որ դուք ունենում եք անիմացիա, ուզել եք $10,000, $5,000, $15,000, ու դուք կարակ ձեզ թույլ տաք այդ $2,000-ը տաք նրա համար, մենակ որ ձեր անիմացիան ձերացած ժամանակին հասցնեք։ Տենց, իրա դանդաղությունը, իրա մինուսն է անիմացիայի դեպքում, բայց անիմացիաների դեպքում մեկ է, սենց նենց վիրայում էլ դուք շատ լավ պետք է տիրապետեք ամեն ինչին, որտև թե մոդելի ծանրությունը, թե սցենայի ծանրությունը, թե մատիրալների, նյութերի ծանրությունը, ինչ որ դուք օգտագործել եք, այդ ամեն ինչը ազդում է ռենդերի արագության վրա։ Так, հիմա այս սցենան, նայեք, անում եմ մոտավորապես 5 րոպե խոսում ենք, հա, 5 րոպե։ Էլի նորմալ կադր է, ինքը նենց չի, որ վերջնական կարակ հանձնենք, բայց լրիվ բավարար, եթե ինչ-որ մեկը պետք է հաստատի, դուք իրան ցույց տաք, տեսեք։ Սա մեր երկինքն է, մենք կարողանում ենք երկինքը թուլացնենք, ստեղ մի հատ կներեք էֆեկտ կա, որը ուզում եմ անջատեմ, որ մեզ չխանգարի, հետո կասեմ այդ ինչ էֆեկտներ են։ Նայեք, երկինքի հետ ենք հիմա խաղանում, երկինքը թուլացնում ենք, արևը, կարողանում ենք ուժեղացնենք այս լույսերը։ Հիմա նայեք, այս ցանն է, որը կախված սցենայի բարձրությունից, իրականում ինքը թեթև սցենա չի, բարձր սցենա է, դրա համար այս ցանը իր այս պահի դրությամբ մինուսն է, որը արտահայտվում է սցենայի բարձրությունով։ Տեսեք, գույնը կարանք փոխենք, մի րոպե փորձենք, այս այա, հիմա գույնը փոխում ենք, ուզում ենք մի քիչ ավելի շատ դեղին լինի։ Պետք ինչ-որ դեպի ծածկվա, այս անպայման պարտադիր պետք է մի հատ գործողություն անես, որ ինքը բերի, ինքը չի բերում սկզբից, դրա մասին ես անպայման կասեմ։ Так, հիմա տեսեք, եթե ես իրան առանձնացնեմ սցենայից, ինքը բավականին արագ կանի, նախ կուզենա մի հատ էլ առանձին նայենք այս 3D ասած իրա displacement մասիրալի այդ հատկությունը, տեսեք, հիմա մեր մոտ հատակը սովորական ոնց որ թուղթը լինի, նայում ենք որպես ֆոտո, իրականում իրա մեջ կան մի հատ կարտա, որը մեզ հատկություն է տալի իրան եռաչափ ստանալու, այսինքն հիմա ինքը որ ռենդերը լինի, ինքը 3D-ը ռենդեր անելու, ինքը իր առավելությունը որն է, թող բացի մի հատ տեսակ ասեմ, որ պատկերացնեք ինչի մասին է խոսը գնում։ Նա ինքը արդեն սկսում է արդեն ցուցալ, տեսեք, ինքը արդեն 3D-ը է։ Հիմա նայեք, այս ամեն ինչը հնարավոր է 3D-ով սարքելը, կարող է ահագին որակով լինի, չեմ կարծում սրանից ավելի շատ որակով լինի, իրանք որակով չեն զիջում, ուղղակի այս տիպի նյութերը ձեզ ինչ հնարավորություն է տալիս, սցենան անիմաստ չծանրացնելու, պատկերացրեք այսքան քարշ արեիք, սցենան մեռնելու էր, էլի կարելի էր պրոքսի սարքել, էլի գործը բարդանում է, բայց այս displacement-ի օգնությամբ դուք կարողանում եք շատ հեշտ էս 3D էֆեկտը ստանաք։ Հիմա մի հատ փորձեմ արևը միացնեմ, տեսնեմ ինչ-որ էֆեկտով։ Ահա, չի ազում արևը, որտև արևը մենք անջատել ենք։ Ես հիմա կուզենամ նորից արևն էլ լինի, որ դուք այդ էֆեկտը զգաք։
Ժողովուրդ, եթե ընթացքում ինչ-որ հարցեր կա կամ հետաքրքրող բաներ կա, կարող եք ընթացքում ասեք, փորձեմ ձեր հարցերին պատասխանել, վերջում կթողենք մի 15-20 րոպե, 15 րոպե զրուցելու իրար հետ, եթե ինչ-որ հարցեր լինի, բայց ընթացքում եթե հարցեր կան, հանգիստ ասեք պատասխանեմ։ Տեսեք, լրիվ 3D քարա։ Ուրեմն այս էֆեկտը շատ ժամանակ մեզ օգնում է ժայռերի վրա օգտագործելուց, կերամիկական սալիկները օգտագործելուց, ինչ որ կենթանու մաշկ կամ, չգիտեմ, հող, քարքարոտ, որը հաստատ այդ հողի վրա, նայեք, այդ մյուս հողի վրա ես օրինակը բերեմ, էլի։ Էլի վիրեին էլ ունի այդ նույն հատկությունը, նենց չի, որ մենա կարոնան ունի, բայց շատ դուրս գալիս է իր այդ արագությունը, փափկությունը, որ հաշվում է, տեսեք։ Հա, հա, նույն լոգիկան է, լրիվ նույն լոգիկան է, նույն պրինցիպն է, ինքը ոչ մի մանավ չի տարբերում, սաղ ծրագրերը, հիմնականում ասեմ, լոգիկան մեծամասնությամբ ծրագրերի, այդ սև ու սպիտակ նկարների գաղափարը կա, թե մոնտաժի ժամանակա, թե ֆոտոշոպի ժամանակ, այդ ալֆա կանալ կոչեցյալ, այդ սև ու սպիտակը, որ մեկը արգելում է, մեկը թույլ է տալիս, այդ էֆեկտը կա։ Ես մի հատ նորից արևը գտնեմ, արևը գնաց, հեսա մեր արևը։ Տեսեք, էլի նույն պրինցիպն է, էլի կարոնայի 3D ծավալ սարքող մատերիալն է իր վրա օգտագործած, հատկությունն է տված, դուք տեսնում եք նկարի մեջ սովորական հող, այսինքն դվադ է, ստեղ հիմա ինքը եռաչափ բարձրացնելու է ամեն մի քարը հատ-հատ ու նես տպավորությունը ալնելու, որ ինքը իրականում 3D է։ Կուզենամ մի հատ էլ ավտոն տեսնեք ինքը այս վիճակում, այս միջավայրում ոնց է արձագանքում ու ինչ արագ է անում ռենդերը։ Նախ ասեմ, որ ինքը ունի նաև մի հատ ուրիշ ռենդերի ձև, որը V-Ray-ն էլ ունի, դա կոչվում է ինտերակտիվ։ Տեսեք, ինտերակտիվ ռեժիմը ինչ է մեզ տալիս։ Հիմա ուրեմն ինքը ռենդերի այդ պրոցեսը հաշվարկը մի քիչ համեմատականով ավելի անվորակ անում, բայց արագ անում ու մեզ դա ինչ է տալիս։ Նայեք, հիմա մենք այս մեքենայի գույնը կփոխենք ու ինքը հնարավորություն է տալի դուք ռենդերը տեսնեք այդ ընթացքում, բայց կարողանաք մարմինը շարժեք, այսինքն նայեք, հիմա ինքը այնտեղ ռենդերը անում, կամտերը գործ անում։ Այդ ձեզ ինչումն է օգնում, դու ձեզ օգնում է կադրը ընտրելուց, այսինքն ես շատ հեշտ է, որ դուք ոչ թե պրոստը զուտ այսենց 4 ցամակ ես 3D-ի մեջ եք նայում, այլ նայում եք այսենց միջավայրի մեջ ու ժիվո իրա մատերիալը տեսնում եք, ուզում եք մատերիալի հետ խաղանեք, այսինքն ուզում եք մի քիչ կարմիրը քչացնեք, շատացնեք ու այդ ընթացքում ռենդերի կարող եք անել։ Նայեք, հիմա ինքը ռենդա անում ու դուք շատ լավ պատկերացնում եք ես կապուտ գույնը ոնց անեք, որ ձեր ուզած գույնը ստանաք, դեղին նա լավ թե կանաչը, ու հիմա ինքը ռենդա անում, ես ասեմ ձեզ, ես ռենդերի տարբերակը նրա համար չի, ես մի ձև էլի, նրա համար չի նախատեսված, որ վերջում սեյվ անեք գնա, այս պրոցեսի համար է նախատեսված, որ դուք շատ հեշտ աշխատեք մատիրալի հետ, այսինքն մատիրալների մեջ փոփոխություններ անեք ու դուք ոնց որ on-line միանգամից տեսնում եք, թե ինչա կատարվում, ահագին օգնում է։ Վերջում անջատում եք ու արդեն սեղմում եք ռենդեր ու այդեղ ամեն ինչ վերջացավ։ Մոդելը ես չեմ պատրաստել, իրականում հիմա այնց է հագեցել շուկան, թե ինտերնետի հետ բաղադրությունը 3D մոդելների, որ կարելի ասել համարյա ոչ մեկին չէ զարմացնի Mercedes հավաքելով, դաժե դու հավաքես էլ գցես քո մոտ, նայողը տենց ասելու ադա երևի քաշել է կամ տենց չի մտածելու, հավաքել ես չես հավաքել, դրա համար շատ բաներ կարիք չկա, այսինքն դուք եթե նամալամանց զբաղվում եք ինտերիեր դիզայնով, ձեր հիմնական նպատակը ինտերիերով դիզայնով զբաղվելն է կամ ճարտարապետությունով զբաղվելը, դες պրոստը պետքա մոդելներ քաշել ու վсё,
դուք ավելավա ձեր մասնագիտականի վրա ձեր ոնց ասեմ ուղեղին զորտակ, որ ավելի լավ արդյունք ստանաք, իսկ այդ մոդելները, եթե ձիվանը դուք կհավաքեք, թե բայց պետք է իմանաք, ասեմ, ձեզ ձիվան հավաքելու ձևը, խոտ հավաքելու ձևը, ավտո հավաքելու ձևը պետք է իմանաք, որովհետև սենց սիտուացիա կարող է լինի։ Դուք, հա։ Որ մոդելներն են ի՞նչ։ Ավելի պահանջարկող, 3D մոդելները։ Սենց ասեմ, խաղերի մեջ աննորմալ մոնստրներ, դրակոն, ես իմ չգիտեմ ինչ որ տենց բաներ, սատանայական կերպաններ, որ տենց խոսանք, տենց չի, որ գովելի է, բայց այդ է, հիմա ավելի շատ խաղային սֆերայում այդ տիպի կերպարները, չգիտեմ ինչի, հիմա գերիշխում է, ու այդ մոդելինգը մարդկային պերսոնաժի ահագին ուժեղ է, որտեղ այդ կարող է օգտագործվի ֆիլմերի մեջ, կարող է օգտագործվի ինչ-որ տեսահոլովակների մեջ ու խաղերի մեջ առավել ևս շատ-շատ է օգտագործվում, դրա համար ճնշող մեծամասնությունը դա է, բայց ասեմ ճարտարապետական ինտերիեր դիզայնով զբաղվող մարդկանց համար, ճարտարապետների 3D գրաֆիկայով, հիանալի սայթ կա, 3D դերույա կոչվում, ով որ օգտվում է գիդի, մի հատ սենց մեջով անցնենք ուղակի, օրը 3 հատ թողում է անվճար, վճարովի տարբերակը չեմ հիշում գումարը, բայց խելքին մոտ գումարը 110 ռուբլի, այդ պրոյի մասին է խոսքը գնում, բայց անվճարը 30 հատ ենք կարող քաշենք, գումարը չեմ հիշում, 5000 դրամի կարգեր, թե ինչ էր, մոտավոր չեմ հիշում, բայց ամսական թողում է տենց գումարի չափով, դուք 30 հատ քաշեք, նայեք, օրինակ, տեսեք, լավ, ստուլի, աթորներ նայենք, որը պրոյա, դա փողով է, այսինքն հաշվեք մի հատը 100 ռուբլի, տես, ես մեկը ձրի է, մեծամասամբ պրոյա, բայց ասեմ ձեզ, դուք հնարավորություն ունեք ընտրելու, այսինքն դրվում է ամբողջական, ինչ կա պրոն ու ֆրին իրար, կարող եք դնեք մենակ պրոն, կարող եք դնեք մենակ ֆրին, ֆրի ժամանակ էժանա, ասում էժանա ձրի է, ինքը շատ էժանա, ասեմ ձեզ, դաժե ինքան էժանա, որ ձրի է, ասենք այս մոդելը, հա, մտանք ստեղ 172, այս մոդելը կարող եք քաշեք, տեսեք, ձեզ թողումա 3 հատ քաշեք, հիմա ես ստեղ ոնց որ ասում նեղություն եմ քաշել, փող եմ ծախսել, ու 30 հատ կարող եմ քաշեմ, 30 հատ ինչ է նշանակում, օրվա մեջ 30 հատ ձրի մոդել, փողն էլ 100 ռուբլի է, այսինքն բազմապատկեն կուտով մոտապես 800 դրամ ենք ստանում, շատ լավ է այդքան առած աշխատանքի համար, օրինակ 3D մոդելներ, գնացինք մի հատ նայենք, թեկուս կուզենամ լույսերը նայեմ, ասվիշենյան, լյուստրի, նայեք, պրինցիպիալնի թող փողովը բերի, այս մոդելը, օրինակ, պատկերացեք այս մոդելը, դուք պտի իմանաք ոնց են հավակում, ձևը պարտադիր պտի իմանաք, բայց պատկերացրեք, եթե դուք դիզայնի մեջ ուզում եք ես մոդելը օգտագործեք, ես մոդելը ինչքան ժամանակում կհավաքի, եք կաղը մի օր տանի ձեզանից, մարդկա կաղը չի կարա հավաքի, հիմա սենց ընտրում ենք, դուք ինտերիեր դիզայներ եք, թե լուստրա հավաքող, նենց չի որ լուստրա հավաքողը այդ ինչ-որ վատ բան է, հա, երկուսը մեկում չէ, պարտադիր պտի իմանաք, լավ սենց ասեմ, պարտադիր չէ, եթե դուք ինտերիեր դիզայներ եք զբաղվում, պարտադիրա դուք դիզայնի հիմունքները իմանաք, այսինքն իմանաք գիպսակարտոնը ոնց է հավաքվում, էլեկտրականության գծագիր անել իմանաք, իմանաք այդ մեբելը, որ գծում եք կամ ցույց եք տալի, ինքը իրականում ոնց է սարքվելու, ավելի կարևոր է ու թանկ է այդ, քան սա լյուստրը հավաքել իմանալը, դու կարող ես 3D չիմանաք, բայց մի հոգի 3D իմանա, դուք իրան ասեք ինքը ինչ հավաքի, ինքը հավաքի, ինտերիեր դիզայնում ավելի կարևոր է դա, բայց եթե դուք 3D իմանում եք, ձեր համար շատ ավելի հեշտ է ալնում, որտեղ դուք կախված չեք ալնում ինչ որ մեկից, այսինքն պարտադիր չի, էլի հնարավոր է 5 հոգի 10 հոգի նստած լինեն, դուք իրան ասեք էս արա, այն արա, ձեր ուսը դառնա, բայց որ դուք եք իմանում, դուք մտածում եք արդեն 3D-ի մեջ, համ ձեր պատկերացումն է շատ հեշտ ալնում տվյալ դիզայնի համար, համ արդեն դուք ձեր արդյունքը գիտեք ինչ, հա, ու դուք կարողանում եք այդ ամեն ինչը հավաքել ու լավ, հետ գնանք ես մի գործի համար, տեսեք,
Ժամանակի կորուստա է։ Ժամանակի անիմաստ կորուստա, կոպիտ sense հաշվենք մի օր, մի լուստրայի վրա, մի օր ձիվանի վրա, մի օր կրեսոյի վրա լսում եմ։ Չիլնում։ Տարախություն, հա, ես փորձել եմ չիլնում, չգիտեմ, կարող վերջի վերցայի մեջ է եղել։ Ու մենակ ես չեմ փորձել, մի քանի օքի մարդա փորձել, իմ ընկերներն են խնդրել, որտեվ որ վերցայը բալնում։ Իրա մեջից կա հենց այդպես բան նասորքի։ Առանձին բան է։ Սկրիպտ է, պլագին է առանձին։ Ինչ անունը? Ասպիրին։ Եհա։ Անալգին դիմիդրոլ էլ կլինի, ես համոզված եմ, ասպիրին գրենք, որ չմոռանանք, հետաքրիր ուսումնասիրենք, ասպիրին։ Ես ամիրա պես է պետք գտնենք։ Էսա։ Ո՞վ որտուրեմ ես քաշում եք։ Չէ, կարող է լինի ռենդեր։ Ասեմ ձեզ, լավ ռենդերը լավ ֆոտոյից շատ դժվար է տարբերել։ Հիմա հենց կակրաս հարցը ակտուալ էս թեման էլ է, շատ լուրջ ակտուալ, սպիտակ փոշի մասին չի խոսքը գնում, ժողովուրդ, եսա մի րոպե ասեմ ձեզ։ Հա, դա բաբշե, մենք մեր մասնակիցներով խոսանք, նայեք, կարա լինի ուրա, ապրանքների հիմա չկա, սրանք ինչ որ ասպիրինը այդքան զարգացած չի, բայց մեծամասնապես ինձ շատ են դիմել, շատ է եղել այդ հնարավորությունը, լավ է, դեղի թեման փակենք, մի րոպե կներեք։ Այս փակեցինք։ Ապրանքի կոնկրետ 3D մոդելավորումը ինչով է հիմա ավելի շատ ակտուալ, շատ սայթերում աշխատում են ռենդեր դնեն, չգիտեմ ինչի, կարող է լինի շիշ, կարող է լինի, եկեք հեսա միացրանից հետո Bian site-ում մի քիչ ման կգանք, այնտեղ հետաքրքիր բաներ կա, որ կուզենամ ձեզ ցույց տամ, եթե ժամանակ եղավ։ Նայեք, ես մի սցենան էլի շատ չեմ խորացել ռենդերի վրա, որտեվ ամբողջը մոդելի կա։ Այս մասը չէ։ Ուրեմն այս ամբողջը գնել ենք Չինաստանից։ Սաղ մոդելները ընտրած է։ Ես էլ ուրախացել էի, ասել էի, դե լավ է, մոդելները բանը իրականում առել ենք այդ մեբելը ու հավաքելու կարիք չի լինելու, բայց պարզվում է այդ մարդուն պետք է իր ինտերիերը ցույց տաս, ու ինտերիերը ցույց տալուց անպայման պետք է այս կահույքը մեջը լինի, հիմա ավելի բարդացավ, այս կահույքը դրա հավաքել եմ 3D-ով։ Ինչ էի ուզում ասեի, նայեք, իր 360 աստիճաններն էլ է շատ լավ անում, ու մի րոպե, այս մոնիտորը շատ վատ է, որ չի երևում, ես կեսը չեմ տեսնում։ Բագնի թաղամասում է, երևի ես մինչև նոր տարի արդեն կհանձնվի։ Հա, զրոյից տունա կառուցել ենք, ճարտարապետությունը, ինտերիեր դիզայնը ես եմ արել, հիմա պրոցեսում է, եթե հարմար լինի ֆոտո գտնեմ, մի քանի ֆոտո ցույց կտամ Միմիկվա վիճակում։ Իսկ այս լանդշաֆտ դիզայնը լա, հա։ Ամեն ինչը, հա, ամեն ինչը ես եմ պատրաստել։ Նայեք, կան հետաքրքիր սայթ, որը էլի առանձին թեմա է։ Տեսեք, այս հիմա ռենդերը, եթե նկատում եք, ի տարբերություն մնացած 360 աստիճանով նկարած ռենդերների կամ նայած այդ նկարների, տեսեք, այս արևի շողը նայեք, ուշադրություն դարձրեք։ Նայեք կորում այնքը։ Ես մի հատ ուրիշ ծրագիր է, որի շնորհիվ դու կարողանում եք ձեր 360 աստիճանով արած ռենդերը կախել այնտեղ ու չերես այդ սայթ, ստանում եք այսենց էֆեկտ, այս արևի էֆեկտը, որը շատ ուժեղ էֆեկտ է տալի հետաքրքիր։ Հիմա անցնենք մյուս կադրին։ Նայեք, հենց արևի վրա գնաց, սկսում է վառել։ Այս առումով շատ բնական էֆեկտ է տալիս, այսինքն տեսեք հիմա երկինքը կսկսի երևալ, ու իրականում է, որ նայեմ այս արևին, ոնց որ սենց սկսում է վառել, սպիտակել աչքերի դեմը, նայեք, այս նույն էֆեկտը, այս արդեն ուրիշ ծրագրով է արած։ Unity-ի է։ Unity-ի չի, հիմա կգնանք իրանց մոտ։ Նայեք, Unity-ի չի, ժողովուրդ, այս սովորական ռենդերը է։ Ես արել եմ սովորական 360 աստիճանով ռենդեր։
Իրան տեղադրել եմ այդ կայքի մեջ, ուրիշ կայքա ինքը, այդ կայքի մեջ տեղադրում ես քո 360 աշանի ռենդերը, որը հնարավորություն է տալի մարդկանց ուղարկել։ Facebook-ը ունի այդ հնարավորությունը։ Facebook-ում եթե դուք նկար եք դնում 360 աշանով նկարած, ինքը ավտոմատ սարքում է 360, ես նույն էս սենան ունեմ Facebook-ի մեջ գցած, բայց այս էֆեկտը, որ արևը սենց աչկերը սկսում է սենց ասած ցավացնել, այդ է ծրագրի շնորհքն է, նույն են ինտերիերը ձեզ սուս կտամ, որը էլի 360 աստիճան է, ու էլի նույն այդ արևի էֆեկտը կա իրա մեջ, նայք։ Ինք իրա մեջ վիրտուալ 3D տուրել ունի, այդ հնարավորությունը տալիս է, որ դուք կարողանաք զուգահեռաբար մի քանի ինտերիեր իր հետևից շուրտակ փոխեք։ Լավ, էսենց, հեսա մի ռոպե, էս ամեն ինչը եթերով գնալու է, Facebook-ում կսենք էս այսօրվա մեր հանդիպումը, կարող ենք նայեք, եթե որ ինչ-որ բան չէ, K-U-U-L-A-R, սա է, հեսա սայտի անունը։ Իսկ էս էլ ինչ-որ վճարովի է։ Չէ, ամվճարը, ամվճարը ինքը վճարովի վի բան ունի իրա մեջ, ֆիշկեք ունի ահագին, որը որ ձեզ ինչ-որ, հա ինչ-որ բաներ թույլ է տալիս նկարը մշակել եւ այլն, բայց ինչ-որ կա լրիվ բավարար է, ուղղակի 360 աշանի ռենդեր տեղադրելու համար շատ շատ հերիք է, կուզենակ գումար կլինի, պետք կլինի, կարող եք գնել այդ իր հավելվածի մեջի հնարավորությունը եւ օգտվել։ Մի հատ կուզենամ ցույց տամ այն մյուս սցենան շատ արագ, ու հիմա հետո կանցնենք արագ արխիկադ, արխիկադից կառունա ու ռենդեր մի հատ սցենա կանենք, որի հեսա հենց հիմա այս սրա մեջ կասեմ, ուզում ես կարող ես մի հատ ինձ հիմա Facebook-ով նամակ գրի, ես քեզ տեղը կնշեմ ու կուղարկեմ քեզ մեյլով, որ տեղը չկորցնես։ Նայեք։ Հա, գրի ուղղակի ակտիվացիա, ես ուղղակի չեմ մոռանա, կհիշեմ սուս կտամ, դա որ ես մի անգամից տեղը, նայեք ժողովուրդ։ Հա, ես մի սցենան հետևը սարքել եմ մի հատ ուղղակի սև գույնին, կտոր ասենք ինչ ասենք, հաշվեք ֆոտո ստուդիայա, դրածա կարտա 360 աստիճանի ֆոտո ստուդիայի, իրա գույնը փոխած է, հա, հա, ահա որ թեթև անում, չեմ կարող ասեմ, որտեվ հիմա որ տենց բան ասեմ, ինձ պամիդորներով կխփեն հաստատ, դուրսն էլ լուրջ պրոբլեմներ կունենամ, չեմ ուզում տենց բան ասեմ, բայց ես աշխատել եմ շատ երկար վիրեյով, ինձ համոզում էին կարոնա լավնա, կարոնա լավնա, սովորի, սովորի, հետո մեզ եք սովորացնես, բան տենց ես էլ հավեսի ինգա, ու ինքը շատ լավնա, այն որ ասմա կուրարեն սիրահարվում ես իրա վրա, ու հաշվի չես առնում, որ ինչ-որ մի հատ բան կա, որ թե կուզե ցանի պահը մենակ, իրան որպես էֆեկտ ես նայում, ու ամեն ինչի վրա փոքր երեխու նման ուրախանում ես իրա պլյուսների վրա, եթե վիրեյով ես աշխատել, վիրեից հետո, ես լիքը մարդ գիտեմ, որ վիրեից հետո անցել է կարոնայի, ով կա տենց մարդ, մեկ, հետո, երկու, իրեք, Արմեն ձերդ ինչ չես բարձրացնում, որն էր, մենտալն էր, թե այրեն էր, հա, ճիշտ է, մի եվի 6 տարի առաջ, չէ, հա, մենք հասկզբից մի, քանի տարի առաջ էր, շուտ էր, 6-7 տարի առաջ, հա, սկզբից մենտալ ռե ենք անցնում, հետո այրե ենք անցնում, հետո վիրե ենք անցնում, հետո անցնում էինք մենտալ ռե, լավ, եկեք դες մի քիչ երեխեքի առածներից ցույց տամ, հետո ինտերիերին ժամանակ կլինի, կանա դառնանք, նայեք ժողովուրդ, էս առաջիկից սև գոտիներն են,
Հիմա արագ-արագ հերթով կբացենք, ում որ հետաքրքիր կլինի, կարող եք հետագայում կայքը բացեք, մեջը նայեք, ուսումնասիրեք։ Խնդրում եմ լույսը անջատեք գնալուց առաջ, եթե դժվար չի։ Շնորհակալություն, որ չեք անջատում լույսը։ Մարկայան Կորյուն, ժողովուրդ, Կորյունը շատ շուտ է եկել, շատ շուտ է եկել սովորելու։ Ասեմ ձեզ, այս իմեջում իմաստը որ նա այս best students age-ը ստեղծելու, շատ հաճախ են զանգում ինձ մարդիկ, ունեմ շատ ընկերներ, որոնք դիզայնով են զբաղվում, ճարտարապետությունով են զբաղվում, ու հաճախ մարդ է պետ լինում, ես մոտապես մի 2-3 տարի է արդեն դասավանդելը թողել եմ, մի քիչ զբաղված էի, բայց հիմա ուզում եմ նորից վերականգնեմ, ու շատ հաճախ ընկերներ զանգում են, ասում են մարդ է պետ, դե իմացող ով կա, հենց հիմա շուտ պետք է, այնտեղ ընկերում եմ սկսում գտնել իրանց արածը ուղարկել, նայեք, մեզ պետք է արխիկա դիմացող, մեկ է տրի դիմացող, մեզ պետք է մենակ արխիկա դիմացող, մեզ պետք է ճարտարապետ կամ դիզայներ, մեզ պետք է մենակ դիզայներ, մենք մենակ ավտոկադով ենք աշխատում, ու այդ բոլորին փորձում եմ օգնեմ ամեն մեկին, թե գործի տեղավորելու, թե իմ ընկերներին, որ լավ մարդ ունենան, որ իրենց մոտ աշխատի, իմաստը այն է այս էջի սարքելու, որ ով ինձ զանգում է, ասում եմ մտեք ստեղ, երեխեքը ով ինչ արելա, ու լավ է, ով որ լավ է արել, շատ մարդիկ կան, որոնք գլուխ են պահել ու լավ չեն արել, մոտապես 200-ից ավել մարդ է եղել, որ իրար հետ պարապել ենք, ու մի 10 հոգինա, 15 հոգինա, ով որ լուրջ զբաղվում է ու ահագին լուրջ արդյունքի է ասել, իմաստը այն է, որ թե նոր աշակերտների մասին է խոսը գնում, թե հին, ով որ ընթացքում լավ գործեր անում, տեղադրվում է այս էջում, դուք ունենում եք ձեր անձնական պորտֆոլիոն, այսինքն այս Age, ohcreative.com-ն է, Կորյուն Գից Մարկարյան։ Ինքը կարող է ամեն մեկին ցույց տա, սիլքան ձերն է, ում ուզում եք ուղարկում եք, այս իմ պորտֆոլիոն է։ Ու գրում է ծննդյան տարեթիվ, անուն, ազգանուն, որ համալսարանը ավարտած, գիտելիքները, լեզվի, ծրագրի եւ այլն։ Այս շուկան է, այս ուսումը։ Այսինքն հիմնականում ոչ շուկա է, այլ էս ինտերիեր դիզայն։ Չէ, հայկական շուկայի մասին է խոսքը գնում, զուտ հայկական շուկայի մասին է խոսքը գնում, հայկական ճարտարապետներ, հայկական դիզայներներ։ Այս է Կորյունի արած գործերն է։ Ես ահագին գոհ եմ, շատ շուտ ենք ճիշտ մենք իրար հետ պարապել, բայց ինքը իր վրա ահագին աշխատել է ու ահագին լավ արդյունքի է հասել։ Ժողովուրդ, նայեք, սենց ասեմ, պրոստը ռենդերը չի լնում, սենց չի լնելու, որ սենց անցնելու եք, սենց իրեք հատ կնոպկայի տեղ, սենց գրելու եք ցերեկային լուսավորություն, մի քիչ արև, մի քիչ նեոն ու կանաչ խոտ, սենց enter-ը տակ, մեկ էլ օրը էս ինչ լավնա, սենց բան չկա, դա դուք եք ստանալու, ու ասեմ ձեզ իմաստը որն է, այդ պտի զգաս, անեն չի, որ ես խոսք եմ տալի ով եկավ լավ ռենդեր, ու լավ ռենդեր ասելով նայեք, լավ ռենդերը կախված է կադրից, այսինքն սենց ասեմ, որ մարդ առելա թանգանոց վիդեո ապարատ, ֆոտո ապարատ չի նշանակում, որ ինքը լավ ֆոտոյ է անելու, ապարատները կան, $500-անոց կա, $100-անոց կա, հեռախոսի մեջ ապարատ կա, $3000-անոց կա, $10000-անոց։ Հիմա եթե մարդը կադրը չի զգում, չի պատկերացնում այդ ինչ որ տեսնում է, որ մասը բռնի, որ լավ ֆոտո ստանա, այդ մարդուն ուզում եք $10000-անոց կամ տրտվեք, այդ կամտերը լավ կլինի որտակ, բացի կամտերից, ֆոտո ապարատ, այդ մարդը կյանքում լավ ֆոտո չի կարողանալ ստանալու, չոտկի նկար։ Չոտկի նկարը կստանա, որտեվ ապարատը հնարավորություն է տալի։ Իտո հոտել լիքը նասրիկա կա, որ եթե դուք պրոֆեսիոնալ ապարատով նկարել եք, չգիտեմ, բացի նրանից այն ավտոմատ ռեժիմից, որ սխում եք ավտոմատ ու չխկսում եք, այդ չի, այնտեղ կա մանուալ ռեժիմ, որի մեջ որ սաղ կարողանում եք առանձին ձեր նասրիկի քանեք, ասեմ կարոնան ունի ձեր հետ, էլ ասեմ իր կամերան առանձին, որը շատ նմանա պրոֆեսիոնալնի ապարատին, եթե դուք պրոֆեսիոնալնի ապարատով նկարել եք, նույն բարերն է, լրիվ նույն բարերն է, այդ ISO-նա, shutter speed-նա, սաղ, ինչ կա իրա մեջ, նույն կամերայի մեջ, կարոնա կամերայի մեջ կադրած ու ձեր համար շատ հարազատ է լինում այդ թվերը, որ դուք տեսնում եք ու պատկերացնում եք ինչի մասին է խոսքը գնում։ Լավ, այս Կորյունն է, հետաքրքիր գործ է արել շատ,
դուք սովորելու եք կադր բռնել, կադր ինչ որ չափով տեսնել, բայց այդ կադրից գալը էտի մարդու մեջից է ալնում։ Փեդը փայլուն ալնի, որ սիրուն ալնի, թե մի քիչ մատվի լինի, էտ էլ է ձեր մեջից գալիս։ Այդ պտի մեջից ալնի, որ կարողանաք այդ լավ կադրը, լավ ռենդերը ստանաք։ Վարուժան, Վարուժան Կոչկոյան, ով որ ծանոթակ իմանա, Վարուժանն էլ ահագին տալչոկով, ռիվոկով առաջ ընկավ, կարոնա է արդեն զբաղվում երիտասարդը։ Մենք իրար հետ վիրեի պարապեցինք, ես կարոնայի ընթացքում չեմ դասավանդել, ճիշտ ասած չեմ հասցրել, որտեվ շատ խիզ զբաղված էի ու լիքը ուսանողների մերժել եմ, բայց հիմա նորից ուզում եմ այդ ամեն ինչը վերականգնել։ Մենք Վարուժանի հետ վիրե ենք պարապել, բայց ասեմ, շատ լավ վիրե իմացողի համար կարոնա անցնելը այդքան էլ բարդ չի, շատ հեշտ է, տեսնում եք արդյունքը, մարդը մի քանի օրում, մի քանի հարցով շատ հեշտ առաջանգել։ Տենց, ես Վարուժանը, գնացինք առաջ։ Արմեն Մուշեղյան, այն որ ասեց, ես ուրիշ բանից եմ անցել կարոնային, ես ինքնա։ Արմենն էլ շատ ուժեղ առաջ անցել, այն ժամանակվա համեմատած ռենդերների։ Տեսեք, բավականին բարձր որակ է։ Ոբշի, Մարմենն էլ ապրի։ Տեսեք, Վանոն էլ շատ լավ գործեր արել։ Վանոին, չգիտեմ, ծանոթ կա, Վանոին ծանոթում եք։ Վանոն էլ մալազեց, շատ լավ առաջ ընկավ։ Վանոն վիրեևա ալվորանում, միզև պետք է համոզենք, որ անցնի կարոնային, բայց էլի լավ անում, շատ լավ անում։ Ես ինտերիերներից։ Նրեք վերան հարստանք, վիրեի ու կարոնային տարբերությունը շատ մեծ, այսինքն փոփոխությունը Որակը թե պրոբան, որակը սենց ասեմ ռենդեր անողից էլ է մի քիչ գալիս, լինում է այնց ռենդեր, որ չես տարբերում, կարոնայի թե վիրեյա։ Պրոստ էլ եմ ասում, իրա կամֆորտը, ես ինձ շատ երկար համոզում էին անցի կամֆորտը, չէ, նու որակն էլ է շատ լավը, չեմ կարող ասեմ, նույն սենան ես չեմ փորձել, նույնը վիրեյով անել, նույնը կարոնայով, կարոնան ինձ շատ է դուր եկել, չգիտեմ ինչի, բիան սայտը ով գիտի։ Բիան սայտը, բարձրուներից է։ Հա, մեծ մասը, ամենա մեծ մասը, ճնշող մեծամասնությունը դա բաղում են բանով, կարոնայով, հա, շատ մեծ մասը, հիմա չգիտեմ թե այդ պլյուսա, թե մինուսա, թե այդ ավելի լավն ավորան։ Հա, հա, բայց ինքը ասում եմ, մի անգամ փորձում ես, ինքը շատ հեշտ ես իրա վրա փոխվում, ու որ անցար, հետո հետ չես նայում, մի հատ պահ չի եղել իմ մոտ, մի երկու տարի է մոտապես կարոնայով եմ անում ռենդերը, մի հատ պահ չի եղել, որ ասեմ, այ ինչ ափսոս, դե կարող ես փորձեմ վիրեյով, հետո ես բան չի եղել։ Տաթև Գրիգորյան, Տաթև իրան նկարը չի տվել հատուկ, որ իրան չճանաչեն, բայց ինքը իմաստեն նստած է։ Տաթևը վիրեյով անում, մենք իրար հետ աշխատել ենք երկար ժամանակ, մենք վիրեյով կարծեմ պարապել ենք։ Տակ, լավ, ես մի երկու բանն էլ ցուստամ, ես Մուսինյան Հայկնա, իրա գործերն են շատ լավ, ես վերջերս թողելա չի աշխատում այդ բնագավառում։ Ծոնա Դավթյան,
Ինքը ավելի շատ ճարտարապետության մեջ է ռենդերները խորացել։ Սկարոմ է, չէ, վիրե է։ Հապա այդա կլնում է, ռենդեր կա կաղողա շպոտ է Սկարոն է, թե վիրե է, նամանաման թելը վիրե է, որ մի կչը ծանով արեց, վապշ է այս պայիտակ պանը, բայց չո գիտեմ, Կարոն այի պապկությունը ինձ ավելի է դուր գալիս, չեմ կարող ասել, Ասա, ես ասա թե չէ ես եմ ասելու։ Սյուզին ավարտելը, Բրյուսովի ինստիտուտն է ավարտել Սյուզին, վաբշե կապ չունի մասնագիտությամբ ես գործերի հետ։ Բայց մարդ հեկելա, պարապելա, մասնագիտությամբ լեզվաբան, Սյուզաննա, մասնագիտությամբ լեզվաբան, մի ձև ծեծելով համոզեցինք Կարոնայի անցավ, ես վերջի կադրները Կարոնայով արդեն արած, ես ինչքան ժամանակա, որ զբաղվում ես Սյուզի Կարոնայով։ Երկու օրում մարդը անցավ Կարոնայի, միջև հետ իրար հետ վիրե էինք պարապել, երկու օրվա համար բզբզալուց հետո Կարոնան թեթև խորհուրդները տալուց հետո, հինգի գործ է, ես հներն է վիրեով, որ ես իրան ասել եմ, ես գող չեմ, հիմա էլ եմ ասում, հներից, բայց էլի խամ աչքի համար, այսինքն պատվիրատույի համար, որ ցուստաս ինքը շատ լավ ռենդեր է, այսինքն որ պատվիրատույին ցուստաս, որ ինքը պատկերացնի, լե մի բան էլ ավելա։ Ինչ էի ասում, որ մասնագիտությունը ընենցավ, որ կարևոր է, բայց պարտադիր չի։ Հիմա նայք, այս մի սցենան, չգիտեմ, երևի մի հատ հավաքեմ, որ դուք հետաքրքիր է, բաբշե, իմաստ ունի, ժողովուրդ, դուք ուզենաք, թե մենք ունենք մոտ մի 15 րոպե, այդ 15 րոպեում կարող եմ ես փորձեմ արխի կադրով միած սցենա հավաքեմ, գցեմ Կարոնա թեթև ռենդեր տամ, այդ խոսքը գնում է այս սցենայի մեջ, կարող ենք 15 րոպե իրար այդ հարց պատասխան զրուցել, ոնց կուզենաք։ Այ որ գայր դասերին, շատ հեշտ է, կամերայի մեջ կան աստրոյկա, որը ես քեզ էլ կուղարկեմ Facebook-ով անպայման, կամերայի մեջին աստրոյկան տալիս ես, որ ինքը անի 360 աստրանի ռենդեր, պրված անում, հա ու 360 աստրանի ռենդերը ասեմ, որ շատ դանդաղ անում, ինչի համար։ Ինչ Չէ, սենան նույն սենան է, սենային ձեր չեք տալի, նույն սենան է ինչ-որ հավակում եք սովորական ռենդերի համար։ Իրա կամերայի մեջ, Կարոնա կամերայի մեջ, կան աստրոյկա, որը դնում եք, որ ինքը ռենդեր անի ոչ թե սովորական ստատիկ կադր, այլ անի 360 աստրանով ռենդեր անելու համար։ Այդ հետո տեղադրվում է համապատասխան կայքում կամ Facebook-ում, մի քանի դրույք էլ կա Facebook-ի մեջ պետք է անես, որ ինքը ավտոմատ նկարը ճանաչի 360 աստրան։ Հիմա իրա միակ, նո մինուս ասեմ, որ պարտադիրա բարձր որակի նկար դնել, այսինքն եթե մենք կարողանում ենք սովորական կադրը դնենք, ընդունենք ես մի կադրն է, 1440, հա, 1440, հա, 1400 է ես մի կադրը, հա, նորմալ որակա, լավ, ամենալավ որակը 1920-ը, 1080-ը, full HD-ն է, որ սա մանիտորով դուք տեսնեք, 360 աստրանով ռենդեր տեսնելու համար դուք պետք է դնեք մոտավորապես, որ այն լավ որակը տեսնեք, մի 18,000 ռազրիշենի, 8,000, 18,000, որտև դուք տեսնում եք այդ նկարի ոչ թե հենց այսքան մասը, այլ իրականում այ այսքան մասը, հիմա այդ փոքր ռազրիշենի որ անեք, դուք 360-ի մեջ այս չափի եք տեսնելու ու դառնա շատ անկապ բան։ Դե ընդունենք ես մի կադրը տևում է մի ժամ, 1400 ռազրիշենյա է, 8000-ի ժամանակ կարող է մի 8 ժամ տևի, բայց կարող, հա։ Մի քանի ժամանակ լինում է, վիրեյով արել եք, հիմա նայք, լավ հարցա, շատ խելացի հարցա, վիրեյով ոնց է, ռենդերը անում ենք, ինքը տևում է X ժամանակա հատված, չէ։ Հա, ընդունենք մի ժամանոց ռենդերը,
Հնդեղ մենք հնարավորություն ենք դնել տարբեր կամերաներ, չէ, հետո անգիր չեմ հիշում, մի րոպե հեսա բացեմ, որտեղ էր։ Չէ, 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 մենակ վիրև չի կարող անել։ Չէ, հիմա նայեք, վիրեի ժամանակ ոնց է դրեցի կամերաները, դրեցիր, որ ինքը մի կամերան անի, անցնում ես մյուս կամերային, ճիշտ է։ Այդ անցնելու պրոցեսը տեղի ունենում այն ժամանակ, երբ որ ռենդերը պրծավ։ Կարոնը ռենդերը չի պրծնում, կարոնը անվերջ անում է։ Իր խնդիրը հետա, որ ինքը չի փոխի մյուս կամերային։ Բայց կա իր մեջ հնարավորություն, որ դու դնեք իրան, ասեք, ախպեր ջան, գիտես ինչ կա, ես ուզում եմ, որ ռենդերը անես մի ժամում։ Մի ժամում արեցիր, մի ժամում արեց ռենդերը պրծավ։ Սա ինքը ռենդերը պրծել է արդեն։ Ինքը ավտոմատ փոխում է, ոնց որ վիրեի ժամանակ է փոխում։ Ստե, եթե դուք ժամանակը հատված չեք նշում, կարոնան ոնց է, ինքը անվերջ անում է, դնեք մի տարի, մինչև կամպյուտերը չհալվի, ինքը անելու է ռենդեր։ Ինքը փաստերով անում, շերտերով մաքրում է, շերտերով փաստ-փաստ մաքրում է, ու տալիս է ինչ-որ մի X ժամանակը հատված։ Դուք երկու տարբերակ ունեք, արագ տակ փաստերով փաստ լիմիտ, այսինքն դուք գիտեք, որ հնարավորություն կա 100 փաստով ռենդեր անելու, դնում եք 100 փաստ։ Ունեք մի ժամ ռենդերի ժամանակ, տալիս եք իրան մի ժամ ռենդերի ժամանակ, արեց ռենդերը, մի ժամ հետո ինքը փոխվելու է մյուս կամերային, ոնց որ վիրեի ժամանակ։ Նույննա։ Նույննա։ Common panel-ը, եթե խոսքը գնում է վիրեի կարոնը, այս panel-ը նույննա սախ ռենդերերների ժամանակ, թե կլինի վիրեի, թե կլինի կարոնը, թե mental ray, թե array, այս panel-ը անփոփոխ է, այդ save անելու պահը այս panel-ի մեջ է։ Այս panel-ի մեջ է, այդ ակտիվացնել տարի արև անջատել միա, չէ, դա ռենդերի մեջ է արդեն։ Որտե՞ս էս ամսվածը։ Էսա։ Ա։ Generate։ Սա ինքը լույսերը արդեն ավ, էս չսխմես այն interactive light mix-ի մեջ ինքը չի ավելանալու։ Չի լինելու պրոստը, դի սխմես որ պատուանը սենտրում ակտիվացնեմ, ինքն էլ արդեն։ Անդե արդեն լույսերը տալու է, միջև չի տալի լույսերը։ Դրանից հետո նա։ Շարիքներ դնեմ, ինքն էլ խաղում եմ, հասնում եմ։ Չէ, չէ, պարտադիր կամերա դնելը պարտադիր է, ինչի համար է պարտադիր։ Դու ընտրեցիր ես կադրը։ Հիմա ուզում ես ոնտեղ ինչ-որ մի բան փոխես։ Այստեղ ուզում ես մի բան փոխես։ Դուս եմ եկել կամերայից, եկել եմ, ես ակը փոխել եմ։ Հիմա ուզում էլի հետ գամ նույն կադրը։ Ոնց եմ անելու։ Չկա ձև։ Կամերա եղավ, խփեցին կամերա, հետ գնաց այդ նույն կադրի վրա։ Շատ հեշտ է, վիրեի նման է ինքը։ Ահագին պլյուսներ ունի, ունի ճարտարապետական նաստրոյկա մեջը։ Չգիտեմ, նկատած կլնեք ճարտարապետական ֆոտոների ժամանակ, երբ որ լինում է բարձրարկ ֆոտո, լավ բարձրարկ շենքի ֆոտո, հա, ու իսկաժենիա է տալի, այսինքն որ բարձրակ պատկացեք 200 հարգանի շենքա, տակից կանգնած ֆոտոյով նկարում ես, ի՞նչ է ստացվում, ինքը ասես հեռանկարը լոճում է։ Հատուկ օբյեկտիվներ կան կամերաների համար, որոնք նախատեսված են ճարտարապետություն նկարելու համար։ Իրանք ձեզ հնարավորություն են տալիս այդ իսկաժենիայի, այդ որ լոճած այդ կադրը ուղղելու, այսինքն կամերան առանձին է շարժվում, իր օբյեկտիվը առանձին է շարժվում, ու դուք ստանում եք բարձրակ շենքը ուղղահայաց դիրքով։ Այդ նույն հնարավորությունը, չգիտեմ, վիրեի մեջ հիմա ես մի երկու տարի կլինի չեմ աշխատել կա թե չէ, բայց իր մեջ կա, որ ինքը ավտոմատ ուղում է, այսինքն այդ հեռանկարի լոճելու պահը վերանում է ու շատ լավ արխիցիկ տուրնի կադրերը հնարավոր բռնել այդ կամերայի նաստրոյկայով։ Ուրիշ։ Հա, լսում եմ։ Հա։ Կոնտրոլս է։ Control C։ Բայց ինքը բան կամերա է, ինքը ստանդարտ կամերա է, ինքը կարոնայի կամերա չի։ Չես կարող տենց կամերային ես։ Չնայած որ է ստանդարտով էլ է ինքը աշխատում, նորմալ, եթե դուք պրոցես սովորեք կարոնա կամերայի, ես հիմնականում սկզբից կամերան եմ դնում, հետո եմ դիրքը ընտրում, բայց սենց էլ հնարավոր է լրիվ ստանալ Control C-ով ձեր կադրը ընտրելու, կամերա ընտրելը պարտադիր է, կամերա չեղավ, պրոցը կադր Ինչ տարի է սա, կարոնա ռենդերը։ Հետը նստում է։ Պարտադիր նստում է։ Որտե՞ղ է ցածրը, որտե՞ղ է սա միացնում։
կարոնայի ռենդերը որտեղի մոտ հիմա դա կարոնա ռենդերը գրած դե իմոտ կարոնա չի գրած բիրը ռենդերը կարոնա հա նորմալ է տեսար հա կամերան չէ ու կարոնա ինք կարոնա կամերա է մեջը դրած ուրիշ հարցեր Սերտիֆիկատ լինում է, հա, անպայման լինում է, որ դուք հաճախել եք դասընթացների ու ասենք անցել եք այսինչ դասը անպայման։ Սենց ասեմ, հասկացա, ես ունեմ ճարտարապետականի դիպլոմ, որպես ճարտարապետ դիզայներ, որտեղ որոնց ուզեցել եմ ընդունվեմ գործի, իրանք թքած են ունեցել իմ դիպլոմի վրա։ Դիպլոմը կարաս առնես, հասկանում ես, դիպլոմը ես քեզ կարամ նվեր տամ, պրոստը զուտ ընկերական ծորագրեմ տամ նվեր, որ բայց առաջի հարցը որ տալիս է, ինչ ունես արած, դաժե քո ցուցտվածն էլ իրանց բավարար չի լինում, դաժե դու 10 հատ ռենդեր ցուցած, 20 հատ, նայել են ասել են շատ սիրուն ռենդերը, ուրեմն սենց քեզ փորձնական տալիս ենք այսինչ սենյակը, մի հատ հավաքի արի, որտեպ այդ նույն ռենդերը կարա ուրիշ արածը լինի, կարա քեզ օգնածը լինի, ինչ որ մեկը ու դու ինքդ չանես։ Այ այս նույն հատ նոր բան են տալիս, այդտեղ երևում է դու ինչքան գիտես։ Իմ աջակցությունն այն ալում, որ ինձ շատ-շատ հաճախ զանգում են, շատ հաճախ։ Իսկականից հենց հիմա, եթե մարդ կա ժողովուրդ, image-ին գրեք, լիքը մարդ կա գործաբան գալի, աշխատող աման գալի, լուրջ եմ ասում։ Եթե մարդ կա, ով որ լավ տիրապետում է 3D Max-ի, Archicad կամ AutoCAD, ու մասնագիտականով ինչ որ մի բան գիտի, Image-ին հենց հիմա գրում եք, ես տեղերը կասեմ կգնա գործի։ Ինչ շատ մարդ հա հարցնում է, ես դրա համար ես Edge ուսանողության համար, որը ստեղծել եմ ու ընթացքում շատ ասնելու եմ, ես նոր է։ Մի շաբաթ 10 օրա ինչ լսում եմ ես Edge-ը։ Ընթացքում նորերի համար անպայման լսնելու եմ ու ով ուզենա, դաժե Facebook-ի link-ն է տանում, այսինքն որ ինձանից հարցնեն, ով կա, մտեք ասեմ, նայեք։ Կադրերի պահանջարկ շատ կա։ Չհաշված որ հիմա ասում են գործ չկա։ Կադրերի պահանջարկ շատ կա, լիքը կադրեր կան, ում հարցնում ես գործա մանգալի, գործատուին հարցնում ես աշխատողա մանգալի։ Սես մի հատ կաշայա, սաղ ինձ մարդա պետք ու լիքը մարդ գործա մանգալի, չես հասկանում։ Հիմա ասում ես մի 3-4 տեղ կա որ մարդա մանգալի ու ինձ հարցնում են մարդ ուղարկի։ Ես ուղարկում եմ իմ ծանոթներին, ով որ գիտեմ հաստատ կանի, ով որ նորմալ է, նախ ասում եմ մտեք պորտֆոլիոն նայեք, եթե դուրն հետ գալիս է կանչենք ու տենց կապը ստեղծում եմ։ Facebook-ի link-ն եմ դնում, ով որ դեմ չի լինում, այսինքն բանին նկարի վրա կլիք ես անում, գնում եմ միանգամից Facebook-ի link-ը, այսինքն ով կուզենա կապնվի, բաց է ամեն ինչը։ Նեշի որ պարտադիր է ինձ զանգեն, հարցնեն, Facebook-ով մտնում են, միանգամից տվյալ անձին գրում են, ինչ որ իրանք ուզում են, ու կապը այտենց հաստատվում է։ Ուրիշ։ Всё? Всё։ Բա։ Բա։